Քննադատությունը ինչպես ինչու Հայաստանի վարչապետը գնաց Մոսկվա։ Ինչ է նշանակում այդ մասնակցությունը, ինչ կարող եք ասել։ Գիտեք, երկու մոտեցում կա։ Մեկը դա պաշարված ամրոցի մոտեցումն է, այսինքն մենք ամեն մի այն քայլ, որը գնահատում ենք մեր շահերին դեմ, մենք ի պատասխան դրա ըստ էության, այսպես ասած, ընդունում ենք պաշարված ամրոցի կեցվածք, բոլորի մեզ թշնամի են, մենք մենակ ենք, սա մի մոտեցում է, մյուսը, հաշվի առնելով, որ բոլոր պետությունները առաջնորդում են, առաջնորդում իրենց շահերով, դա հաշվի առնելով, այնուամենայնիվ պետք է թույլ չտալ, որ մենք հայտնվենք այդ իրավիճակում, որովհետև դա դրան նպատակը հենց հետապնդում է մեր թշնամին, Ադրբեջանը։ Այո, նա փորձում է այնպիսի քայլերի ուղղորդել մեր նաև դաշնակիցներին, տարբեր կազմակերպություններին, որ Հայաստանը, այսպես ասած, խռոված կեցվածքով հայտնվի միայնակ, հենց մեր նպատակը դա է, որ դա թույլ չտան։ Դա ենթադրում է հետևական աշխատանք բոլոր ուղղություններով։ Դրա համար կարծում եմ, որ այն քաղաքականությունը տարվում է, ուղղված նրան, որպեսզի մենք չգտնվենք այդ պաշարված ամրոցի կարգավիճակում, դա ճիշտ է։ Բայց եթե գործընկերները արհամարում են հենց մեր հակառակորդը։ Բայց եթե գործընկերները արհամարում են մեզ, պարոն Քոչարյան, եթե ՄԻ-ի հետ կապված, իհարկե այդ տեսակետը, որը որ կա, արժանի իհարկե ուշադրության, բայց այստեղ խնդիրը հետևյալն է, կամ ընդունել այդ նեղացածի կեցվածքը, դա նշանակում է տապալել իսկը, իրականում ինձ չէ լինի, որ բավական է, բավական է, բավական է, բավական է, մի անգամ արժանապատիվ կեցվածք, բավական է, որ մեկը չմասնացի, որպես ինձ չէ, այո, բա պետք է տապալել, մյուս տարբերակը, դուք ձեր կարծիքն եք այդ, ես էլ ասում եմ, մյուս տարբերակը կայանում է նրանում, որ այնուամենայնիվ օգտագործել այդ հարթակը, այդ բոլորը իրենց հասցնելու, որ դա անընդունելի է, և ավելին դուք գիտեք, որ արդյունքում փորձեցին մեղմել, իհարկե դա չի հավասարակշռումն ինչ-որ տեղի ունեցավ, և մոտակայնիստը նախատեսեցին Երևանում մարիս։ Հիմա ինչ բացատրեցիք Բելարուսին ու Ղազախստանին, ինչ բացատրեցիք այնտեղ, ինչ արեցիք, փոխեցիք իրենց դիրքորոշումը։ Գիտեք ինչ, ինչ-որ անհրաժեշտ է մեր դաշնակիցներին, այսպես ասենք, կամ մեր ԵՏՄ անդամներին, ինչ-որ անհրաժեշտ է ասվել է, ասվել է տարբեր մակարդակներում և դեռ ասվելու է, ավելի մեր նպատակը ես շատ պարտավորակերպեմ, ոչ թե տուրք տալն է նրան, որ մենք մեկուսացված ենք լինում, այլ հակառակը, շարունակել աշխատել բոլոր մակարդակները և մենք ԵՏՄ-ից դուրս գալու առաջարկ կա այսօր, ազգային ժողովը ներկայացվել, ինչ է անելու իշխանությունը, քննարկելու խնդիր է, ինչ ա դա մեզ տալի, ինչ ենք մենք դրանից շահում, ինչ ենք մենք դրանից կորցնում, պան Քոչարյան, դրա համար ցանկացած ոտի վրա չի լուծում ու չի լուծում միայն այն պատճառով, որ մեր թշնամու դրդման մեկը արեց սխալ քայլ, որից հետո դու ընդհանրապես խռովում դուրս ես գալու, դա նրա նպատակն է, պան Քոչարյան, նպատակը ուրիշ է։